Գյումրեցի 2-7000 սկսեցին անցնել Փաշինյանի 3 տարի առաջ անցած ճանապարով։ Ում գաղափարն էր, ինչ ակնկալիքով, ինչ նպատակ է հետապնդում այդ ամենը։ Ու գաղափարը միասին էինք հղացել պատերազմից հետո, երբ ամեն ինչ շատ ավելի անորոշ էր, երբ ցավը այսպես մեզ խեղդում էր ու փորձում էինք հասկանալ իրականում ինչ տեղի ունեցավ։ Եվ այսպես անընդհատ քննարկելով մենք կանգնեցինք 3 տարի առաջ Նիկոլի ամենախորհրդավոր այսպես իրի վրա, այսինքն ուսապարկը, որը բոլորս էլ հիշում ենք, ինքը այսպես շատ հարազատորեն կրկում էր եւ անընդհատ իր հետ էր, նույնիսկ հետագայում առանցին թիկնապահ ունեցավ, որը ուսապարկը փորձեց պահել։ Ու փորձում էինք հասկանալ առհասարակ ինչ կար դրա մեջ եւ ինքը ինչի համար էր եկել իշխանության։ Այսինքն բնականաբար մենք ինքան միամիտ չէինք, որ հավատայինք ինքը եկել էր հեղափոխություն անելու, մենք չէինք հավատում, որ ինքը եկել էր այսպես ազնիվ մղումներով, բայց չգիտեմ իրա մոտ չէ ստացվում։ Այսինքն ի սկզբանե պարզ էր, որ ինքը կոնկրետ դրսի գործակալական այսպես ցանցի ներկայացուցիչ էր, որը կոնկրետ նպատակ, կոնկրետ առաքելություն ուներ եւ այսպես միտք առաջացավ, որպեսզի փորձենք առարգաներով հասարակությանը ներկայացնել, ում հետ են գործ ունեցել եւ առհասարակ ինքը ինչով է եկել եւ ինչով պետք է գնա։ Ու այդպես միտքը զարգացավ, արդյունքում որոշեցինք նկարահանել վիդեո տարբերակ։ Հետագայում նաեւ մեզ շատերը մոտեցան, այսպես միացան ֆլեշմոբի տեսքով, իսկ ավելի ուշ արդեն որոշեցինք անցնել իր անցած ճանապարով եւ յուրովի սոց հարցում անցկացնել, հասկանալ հասարակությունը առհասարակ ինչ է մտածում եւ ինչ ունենք 2018-ին եւ ինչ ունենք 2021-ին։ Ավելացնելու բան։ Ուղղակի մենք ուզեցանք, որ մեր հասարակությունը այսօր մասնատված է, հա, բաժանված է։ Մենք փորձեցինք հնարավորինս լայն շրջանակների համար, որ այդ վիդեոն նկարեցինք, որ բոլորը տեսնեն մենք ինչ ենք կործրել 2020 թվականի նոյեմբերի 9-ին։ Մենք ու ինչ էինք տվել 2018 թվականի, ինչքան հիշում եմ, նո մայիսից սկսեց այդ ամեն ինչը, ապրիլին միտինգները բան սկսեցին ու արդեն դեկտեմբերին ինքը վարչապետը։ Մենք տվեցինք շատ մեծ Հայաստան Արցախով, բայց մենք կործրեցինք 2020-ին 2 տարի հետո կործրեցինք համարյա ամեն ինչ ու մեր սամանները այնքան մոտեցավ Հայաստանի, որ ընդհանուր առմամբ ես իշքան հիշում եմ այդ կապիտուլացիան, որ ստորագրեցին, այդ կապիտուլացիայի ստորագրման ինչ-որ կետ կար, որտեղ նշված է, որ որտեղ ով կանգնած է, այդտեղ մնալու է, բայց իրականում շուրնուխում ոչ մեկ կանգնած չէր, Ղապանի аэроպորտում ոչ մեկ կանգնած չէր։ Մի խոսքով, ու Փարկասու ստացվեց, ու Փարկասու այսօր վերջակետն ենք դնում այս ակցիայի, բայց ինքը հաստատ շարունակական կլինի, որովհետև մեզ պետք է, որ ժողովուրդը հավատա ու տեսնի, ինչքան է մեզ խափում Նիկոլ Օղլին։ Ո՞վ եք, որտեղից եք, ինչ նպատակ եք հետապնդում։ Կներես Կարոջան, ես ասեմ, իհարկե, ես գյումրեցի եմ, մասնագիտությամբ դերասան եմ, ահավոր շատ սիրում եմ իմ մասնագիտությունը, անկեղծ շատ լավ է, շնորհակալություն, որ Արիթնեն ծերվեց, մոռացա սկզբից ասեմ, ես ասեմ, որ ընդհանրապես ոչ մի պաշտոնի ակնկալիք չունեմ, ոչ մեկով չեմ հովանավորվում ու մենք ես որ ասում եմ, ես եմ որ ասում են Արուսնը հետս է, բայց ես Արուս չեմ հաստատ, ակցիայի մասին է խոսքս, ուրեմն ընդհանրապես ինձ ոչ մի պաշտոն չի հետաքրքրում, ես ահավոր շատ սիրում եմ իմ մասնագիտությունը ու հաստատ երբ Նիկոլ Օղլին գնա իր տեղը, այսինքն Պանդախուց, ես հաստատ կզբաղվեմ իմ մասնագիտությունով ու ավելի շատ հասելիք ունեմ իմ մասնագիտության մեջ, քան քաղաքականության կամ ինչ-որ պաշտոն։ Շնորհակալություն։ Դուք միջև 2018 թվականը ես էլ չեմ զբաղվել քաղաքականությամբ, զբաղվել եմ հիմնականում բիզնեսով, ունացել եմ հետաշխիր բիզնեսներ, լուրջ իրավաբանական ընկերության բաժնետեր, մասնաճյուղի տնօրեն եմ եղել, նախկինում մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակում եմ աշխատել, այսինքն ունեցել եմ բավականին հետաշխիր աշխատանքային, այսպես գործունեություն եւ մինչեւ 18-ին ընդհանրապես չի հետաշկրել քաղաքականությունը։ Հիմա աշխատանք ունեք։
հիմա բնականաբար նորից աշխատում ենք, նորից փորձում ենք ստեղծել, բայց 18-ից հետո ես իմ ամբողջ գործունեությունը, այսպես ասած, հիմնականում այսպես դատարացրել եմ, որովհետև 18-ի ապրիլից արդեն պարզ էր, որ մենք գործ ունենք Սդախոսի հետ, մենք գործ ունենք մի մարդու հետ, ով կեղծիկով, պոպուլիզմով եկել է իշխանության, այսպես իշխանատինչությունը իր մեջ շատ վառ երևում էր եւ պարզ էր, որ արդյունքում մենք կունենանք շատ վատ իրավիճակ, ճիշտ է, 18-ին, 19-ին կամ 20-ի սկզբին նույնիսկ իմ ամենավատ երազումը ես չէի պատկերացնում, որ կարող է նման օրի հասնենք, հա, բայց այնպես էլ չէր, որ անսպասել էր։ Ինչպես Մագոն նշեց, ինքը դերասան է, ես երբեք դերասան չեմ եղել, բայց ցավոք սրտի հասարակությունը կապիտուլյանտ այն կարգի այսպես աղավաղեց, որ մենք ստիպված դարձանք և դերասան, և ռեժիսոր, և բլոգեր, այսինքն մասնագիտություններ փորձեցինք վերցնել, և այդ դրանով արդահայտվել, որպեսզի հնարավորինս կարողանանք հասարակության հասցնել այն, ինչը իրականում կա։ Հիմա էլ եք դերասանություն անում։ Ոչ, չէի ասի դերասանություն, որովհետև մենք այս պահին անում ենք այն, ինչ մտածում ենք, ինչը կարևորում ենք։ Շատ բաներ կա, որ իմ համար, իմ այսպես անցած ճանապարհի համար շատ անընդունելի էր, եթե 2 տարի առաջ ասեին, որ ես պետք է, չգիտեմ, որոշեի ինչ-որ տեսանյութում նկարահանվել, ինչ-որ պայուսակ պետք է վերցնեի կայ Երևան, ես ամենակիչը շատ բարձր կծիծաղեի, որովհետև իմ համար այս ամեն ինչը շատ խորտ էր, ես չեմ ասում վատ է, ինքը իրականում շատ է պետք, բայց իմ համար, իմ գործունեության համար ինքը շատ տարօրինակ էր, բայց ցավոք հանուն հայրենիքի փրկության մենք պատրաստ ենք ամեն ինչ անել, սկսած զենք վերցնելուց, վերջացրած ուսապարկ կամ պայուսակ վերելուց։ Ու մեկ էլ մի բան ավելացնեմ, դերասանությունը գեղեցիկ է բեմի վրա, կյանքում դերասանությունը շատ վատ ուտակ է, որը իրականում այս պատերի մեր ազգային ժողովում է, կառավարությունում է, ու ասեմ ավելին, այսօր մեր ազգային ժողովում ահավոր շատ ուժեղ, տաղանդավոր դերասաններ կան, որ ասում են նենց բաներ ու ապրում են, Ստանիսլավսկին ինձ թվում է լավ ուսումնասիրել են իրանք, նենց են ապրում, որ դու էլ ես ուզում հավատացի ինձ, այդ տիպի դերասանները շատ են մեր ազգային ժողով, նենց որ իրանք են այս պահին խաղում, մենք էլ չենք խաղում։ Հիացած ենք ազգային ժողովի խաղով։ Խաղով, այն խաղով, որ իրականում իրանք այդ խաղով փորձում են բոլոր մեր հայ ժողովրդին, ազգիս, հայոց հավատացնել, որ իրանք ճիշտ են, բայց իրանք սխալ են ու իրանք ստել են, ու ես անընդհատ, որ լինում է դեպքեր, որ առնչվում եմ Նիկոլի կողմնակիցների հետ, որ բոլորի հետ ես շփվում եմ անկեղ, ես ասում եմ, լավ, ընդունենք, պատերազմը չի եղել, մինչև սեպտեմբերի 26-ը, Նիկոլը ինչ է արեց ես համար, ու ոչ մի պատասխան իրականում։ Լավ, որ ճանապարհով եք անցել, ում հետ եք հանդիպել, ինչ արդյունքների եք եկել, ինչ եզրակացության եք եկել այս ձեր փոքրիկ ճանապարհորդության արդյունքում։ Տեսեք, մենք քայլել ենք ու փորձել ենք նաև հասկանալ և մարդկանց տրամաբանությունը, և նաև նույն, ես չեմ ուզում իր անունը տալ, հայտնի դերասանի կամ կապիտուլյանտի տրամաբանությունը, և 2018-ին, և հասկանալ նաև 2021-ին ինչ է փոխվել։ Անցել ենք հիմնականում, եղել ենք մեծ քաղաքներում, Սպիտակ, Վանաձոր, Դիլիջան, Սևան, Հրազդան, Աբովյան, ոնց որ ժամանակին ինքը հանդիպել ենք և պետական պաշտոնյաների հետ, և հանդիպել ենք սովորական շարքային քաղաքացիների հետ, եղել են նաև մանր բիզնեսների այսպես սեփականատերեր, ու փորձել ենք հասկանալ առհասարակ ինչ տրամադրություններ է տեղում, այսպես տիրում տեղում, ասեմ, որ բավականին տարբերվող է, բայց կար մի բան, որ ես գոնե տեսա ավելի շատ հայրենիք ունեցող մարդիկ, քան պատկերացնում էի վերջի 2 ամսվա ընթացքում, որովհետև միտինգներին, ճիշտ է, մենք ունեցել ենք բազմահազարանոց, տասնյակ հազարավոր մարդկանց մասնակցությամբ միտինգներ, բայց շատ շատերը նույնիսկ չեն էլ եկել, բայց իրականում այդ այսպես ասած հայրենիք ունեցողների թիվը բավականին մեծ է, բայց ցավոք սրտի կա նաև վախի մտնոլորտ, որը շատ ավելի այսպես ցայտուն երևաց Դիլիջան քաղաքում, ու գիտեք ինչն էր հետաքրքիր, երբ մարդկանց հետ խոսում էինք, իրենք շատ հետաքրքիր կարծիքներ էին արդահայտում,
հուսափելով տեսախցիկի առաջ նկարահանվելուց, բայց իրենց վախը միայն pedagogan մարմնից չէր արդահայտված։ Այսինքն շատ դեպքերում ասացին, որ ես pedagogan ծառայող եմ, չեմ ուզում խոսել, բայց կամ հարգայինը, ոստիկանությունը ահացան եւ այլն, միևնույն ժամանակ իրենց մեջ կար վախ նաեւ իրենց հարևան այն անկիրթ թողնելեն ինձ բոլորը, բայց իրականում մենք ունենք մի հատ անկիրթ, այսպես շատ պրիմիտիվ մասը, որը Նիկոլը 2018-ին կարողացել է այսպես ակտիվացնել եւ այդ մասայով կարողացել է ճնշել հասարակության։ Այսինքն մարդը չի ուզում արդահայտվել, որբիսի ինքը խնդիր չունենա 4-րդ դասարանի կրթություն ունեցող եւ հնդկական սերիալից բացի ուրիշ բան չվայելած հարևանի հետ։ Այսինքն Նիկոլը կարողացել է այդ անկիրթ մասային այսպես գլուխ բարձրացնել եւ դրանով ճնշել են գիտակից մասային։ Այ մեր խնդիրը նաեւ ինչի մենք որոշեցինք սիմվոլներով արդահայտվել, որովհետեւ շատ դեպքում այդ սիմվոլները կարող են հենց այդ մարդկանց ստիպել, որպեսզի իրենք սկսեն մտածել, հասկանան իրականում իրենց որտեղ են խապել, որտեղ են գծել։ Այ մեր առաջի տեսանյութը ճանապարհին, որ մենք արել ենք Շիրակի մարզի Ճաճուր համայնքի այսպես ծառների այդ հատվածում էր, որտեղ նույն Նիկոլը 2018 թվականին տեսանյութ էր արել, հարցազրույց էր տվել հրագրողներին եւ ինքը այդ հարցազրույցի առաջին մասում շատ անկեղծ ասում էր, որ Հայաստանում քաղաքականությունը քծելոցի է։ Հետո փորձում էր իր բնավորության համաձայն այսպես համոզել, որ ոչ, ես ցեզ որևէտեղ չեմ ուզում քծել։ Բայց իրականում ինքը քծել է, ու քծել է շատ պրիմիտիվ ձևով։ Ինքը փորձել է մարդկանց այն ամենանուրբ այսպես զգացմունքների վրա խաղալով, մարդկանց այն ամենանուրբ այսպես հոգու անգյունների վրա ինքը որոշակի շեշտադրումներ անելով կարողացել այդ պրիմիտիվությունը զարգացնել եւ այդ պրիմիտիվությամբ ինքը կալ իշխանության եւ բավականին մեծ ծրագիր իրականացնել, ոչ հայանաբաստ, ավելի շատ դավաճանական ծրագիր իրականացնել։ Ավելացնելու բանն է, մենք չենք ուզում ընդհանրապես տարանջատել մեր ժողովրդին, մենք չենք ուզում, որ լինեն նախկիններ, ներկաներ, սևեր, սպիտակներ, որովհետև իրականում անկախ ամենից ով է իշխանության գալու, մենք ապրելու ենք այդ նույն ժողովրդի հետ։ Նայեք, դուք ասում եք, չենք ուզում տարանջատել նախկիններ, սևեր, սպիտակներ եւ այլն, բայց ձեր ընկերը հասարակության մի զանգվածի, որը շատ ավելի մեծ է, համարում է անկիրթ։ Այդ հասարակության այդ նույն զանգվածին մենք ուզում ենք հարցին զուրողված կներես։ Այսինքն ես ոչ թե դրանով տարանջատում եմ, այսպես թե այնպես հասարակության մեջ կան շերտեր։ Այ եթե մենք դուք մեր տեսանյութն է տեսել եք, մենք ներկայացրեցինք հասարակությունը նուրի տեսքով։ Եվ իրականում մինչև 2018 թվականը մենք նրան պես կուր հասարակություն ենք, նույն այսպես նրան մեջ կան տարբեր հատիկներ, չէ՞։ Մեկը կարող է շատ ավելի այսպես կարմիր լինել, մյուսը կարող է սպիտակ լինել, այն մյուսը կարող է, չգիտեմ, ինչ որ հարվածից փչացած լինել, այսինքն հասարակության մեջ կան տարբեր շերտեր, բայց այդ տարբեր շերտերը իրենք այսպես միասնական են, նույն կեղևի մեջ են։ Այսինքն մեր խնդիրը նորից նույն կեղևի մեջ նույն հասարակությունը ունենալն է։ Դուք չկա աշխարհում որևէ երկիր, չի եղել ու վստահ կարող եմ ասել, որ ապագայում է չի լինի որևէ երկիր, որևէ հասարակություն, որտեղ բոլորը նույն հավասար գիտակցական, սոցիալական, ֆինանսական, չգիտեմ, մակարդակի վրա կլինեն։ Բայց մեկը մյուսին լրացնում են։ Այ մեր հասարակությունում մինչև 2018 թվականը կային բազմաթիվ խնդիրներ, բայց հասարակության յուրաքանչյուր անդամ մեկը մյուսին ինչ-որ չափով լրացնում է։ Իսկ այսօր այդ հասարակությունը տարանջատված է։ Այ դրա համար իմ ընկերը մեկն ասաց, որ մեր խնդիրն է նորից այդ հասարակությունը միասնական դարձնել։ Ասում եմ, բաժանիր, որ տիրես։ Հա, այ դա այղափտասու թվական։ Հիմա տիրում են։ Լավ, ուսապարկի փոխարեն ճամպրուկ։ Ինչ նպատակով, ինչ կա այս ճամպրուկի մեջ։ Այն ամեն ինչը, ինչ 3 տարի բերեց Նիկոլոգլին, սուտը, կեղձիկը, խոստումները, որը իրականում չկային, այն արագաչապ էին ուզում տեղադրել, դենց էլ չհարմարվեց տեղավորենք սրա մեջ։ Մի խոսքով ամեն ինչ։ Այսինքն դատարկ է։ Ոչ, ոնց որ Նիկոլը։ Նու սապարկը դատարկ չի, բավականին շատ բաներ կա։ Ինքը դատարկ է։ Նիկոլի պես։ Ինչի ուսապարկի ճամբրուկ, որովհետև ինքը եկավ ուսապարկով, եւ բայց պիտի գնա ճամբրուկով։ Բնականաբար ինքը եւ իր շրջապատը ընդադրում են կամ գուցե այսպես փայփայում են, որ այդ ճամբրուկում ավելի շատ իրենց փողը պետք է լինի, որովհետև սկսած են
պարգևա վճարներից վերջացրած տարբեր այսպես կոռուպցիոն դրսևորումներով, հա, այն սիգարետ արդահանել, ադամանդի գործ, ատկած զենքից եւ այլն, մենք հստակ տեսանք, որ այս մարդիկ եկել էին նաեւ փող աշխատելու։ Բնականաբար իրենք կուզենան այդ փողը տանեն իրենց հետ, բայց եթե նույնիսկ այդ փողը կտանեն, դի տանեն նաև այս ճամբրուկը, որտեղ կա եւ պարան, եւ ասենք մեկ ուղարկել է, չգիտեմ, թույն, մյուսը ուղարկել է իր տան բանալիները, տարբեր մարդիկ, ասենք, մեր ընկեր Նարեկը, Իգրա, ամեն մեկ ինչ որ մի բան է ուղարկել, ինքը այդ ամեն ինչը պիտի տանի։ Ամենակարևորը, որ մենք այստեղ մեծ սրդի ցավով մգոյի տրեցինք, մենք դրել էինք նգարի եռապլուրից, այնքան նաև այդ մեղքը պիտի տանի, ինքը նաև այդ ցավը պիտի տանի, այսինքն իրակ միջև իրակ կյանքի վերջը, ինքը պետք է ցավով ապրի։ Անկեղծ ասած, ես չեմ ուզենա, որ ինչպես շատերն են ասում, մահապատժի ենթարկվի կամ իրեն, չգիտեմ, սպանեն, ես չեմ ուզենա, ես կուզենամ ինքը շատ ապրի, որովհետև ինքը պետք է հասկանա այն ցավը, ինչ ինքը պարգևել է մեր ժողովրդին։ Լսեք, ես մի փոքր այսպես կարճ բան ասեմ, իմ սերունդը, ես ապրել ենք այնպիսի մի ժամանակաշրջան, երբ շատ փոքր էինք, երկրաշարժով, այսպես 88-ի շարժումներով, իմ մանկությունը վերջացավ, հետագայում արդեն 90-ական թվականներ, պատերազմ, մութուցուրտ տարիներ եւ այլն, այսինքն իրականում իմ մանկությունը այդտեղ վերջացավ եւ մեր համար սկսվեց տառապանքի երկար ճանապարհ, բայց այդ տառապանքը կոնկրետ ես եւ իմպես մտածող շատ ընկերներ մենք տարել ենք տասիրով, որովհետեւ հասկացել ենք, որ մենք տառապում ենք հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն վաղվա օրվան, հանուն մեր ազգի, եւ ցանկացած դժվարություն դա մեր համար եղել է շատ հաճելի։ Եվ կար մի պա, երբ մենք արդեն սկսում էինք այսպես ավելի իմաստավորված ապրել, որովհետև մենք գիտենք, որ մենք ցեղասպանված ժողովրդից դարձել ենք պատերազմում հաղթած ժողովուրդ, որովհետև մենք գիտենք, որ Հայաստանում ես դուրս ցանկացած երկրում, որտեղ է լինենք, մենք կարող ենք նույն Թուրքին, նույն Ադրբեջանցուն այսպես ավելի բարձրից նայել, որովհետև մեր մեծերը, մեր ավակ ընկերները մեզ կարողացել էին պարգևել այդ հաղթանակը։ Այ հիմա սրանից հետո ապրել, արդեն ինքը շատ մեծ խնդիր է, իրականում ինքը շատ մեծ խնդիր է, որովհետև ես նորից վերադառնում եմ այն ժամանակաշրջանը, երբ ինձ պետք է միայն ցավը հիշեցնեմ, պիտի հիշեցնեմ եղեր, պիտի հիշեցնեմ պատերազմի կորուստը, ցավը, երբ հազարավոր երիտասարդներ, մի ամբողջ սերունդ ինքը ուղղակի անպաշտպան պայրակտարի տակ տվեց իր կյանքը եւ տվեց, ինչպես ասում էր կապիտուլյանտի տիգինը, հանուն ոչինչի, այդ է ինձ համար շատ մեծ խնդիր է։ Տեսեք, հիմա ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես հայ մարդ, ես կանգնած եմ ընտրության 3 տարբերակի առաջ, առաջինը պայքարել, երկրորդը համակերպվել, երրորդը արդագաղթել։ Ես սկսեմ երկրորդից, համակերպվելը դա ոչ մի դեպքում իմ համար չի։ Տեսեք, առավոտ միջև էստեղ գալը, ես տեսնում եմ, որ Ալիևը մի հատ հայտարարություն է արել, որտեղ ասում է, որ Հայաստանի ժողովուրդը պետք է իրեն լավ պահի, որպեսզի կարողանա օգտվել ճանապարհային աբաշրջափակումից։ Եղբայր, ես կարող եմ նորից սոված ապրել, բայց ես թույլ չեմ տա, որ թուրքը իմ այրունը գնի։ Ասեք, եթե փորձենք նորից այսպես իջեցնել պայուսակի իրերի մագարտակին, մի հատ շատ բարձր օրինակ կարող ենք ասել, ոնց որ մեկի տունը մտնեն, կնոջը բռնաբարեն, երեխաներին սպանեն, թալանեն, ծեծեն, ստորացնեն, հետո ինչ որ մեկը կա եւ ասի, գիտեք, ինչ որ արել են ձեր նկատմամբ, շատ վատ են արել, բայց դրա փոխարեն մենք պատրաստ ենք ձեզ այսքան վճարել, այդ մարդը համաձայնվի դրա դիմաց ծախել իր արյունը։ Ես իմ արյունը չեմ ծախի, որովհետև ես այդ ձևով երեխաներ չեմ ուզում տասիրակել, այդ ձևով սերունդ չեմ ուզում առաջ, ես ուզում եմ լինել հայ մարդ, որը Մոնտեի հետևորդն է, հայ մարդ, որը Սպարապետի, այսպես արժեքների կրողն է, Նժդեի արժեքների կրողն է, մյուս տարբերակով արդագաղթել, ես չեմ կարող գնալ որևէ տեղ ապրել, որովհետև սիրում եմ ես երկիրը եւ բացի դրանից ես ուր էլ գնամ ապրեմ, միևնույն է իմ դրկիցը պետք է լինի թուրք կամ ադրբեջանցի, որը այս անգամ ինձ արդեն ինքն է ինձ բարձրից նայելու, ինքն է ինձ նայելու այնպես, ոնց որ ես եղել եմ իր զոհ, ես չեմ ուզում որևէ մեկի զոհը լինել, իմ զոհը պետք է լինեն։ Բնականաբար այստեղ մնում է մի տարբերակ՝ կռվել, պայքարել եւ արդակին թուրքի եւ ներքին թուրքի դեմ, այսինքն այլ տարբերակ, այսօր որևէ իրեն հարգող
հայ մարդը Հայաստանի Հանրապետության քաղաքացին, ով ունի արժանապատվություն, ինքնասիրություն, ով ցանկություն ունի արժանապատիվ սերունդ դաստիարակել, ինքը այլ տարբերակ չի կարող ունենալ։ Ինքը պետք է պայքարի, ինքը պետք է կռվի։ Սա է մեզ ճակատագրով տրված։ Կներես Կարո ջան, ես մի բան եմ ուզում հարց տամ, ես ուզում եմ հարց տալ իմ հայ ժողովրդին, ազգիս հայոց։ Ուրեմն կոմենտներում շատ տեսնում եմ, որ գրում են Թուրքե Դավաճանը։ Ես ուզում եմ մի հատ հարց տամ ու ուզում եմ, որ բոլորը այդ հարցի շուրջ մտածեն ու վերլուծեն։ Այս պահին թուրքը եւ ադրբեջանցին պաշտպանում են Նիկոլոգլուն։ Մենք թուրքեր չենք։ Մի հատ խնդրում եմ, խորհեք այդ հարցի շուրջ ու հասկացեք, որ մենք ոչ մեկի պատվեր չենք կատարում, մենք ուղղակի ուզում ենք, որ հայրենիքը լավ լինի, մեր տարածքները հետ կան ու մենք ապրենք արժանավայել, մեր արժեքները պահելով։ Այսօր վերջնաժամկետն է ձեր ակցիայի, հետո ո՞րն է լինելու։ Հետո այս պահին քննարկում ենք մի քանի տարբերակներ եւ բնականաբար առաջիկայում ես կտեղեկացնենք, չեմ ուզում այսպես ճայգերներ շատ բացել։ Ընդամենը կասեմ հետեւյալը, այս երևույթների դեմ մենք սկսել ենք պայքարել դեռևս 2018 թվականից, բազմաթիվ տարբեր ակցիաներ արել ենք, սկզբնական շրջանում նաեւ ինչ որ տեղ արել ենք այն ոճի մեջ կամ այն օրակարգով, ինչ ինքն է թելադրել։ Մենք այս ընթացքում արդեն սկսած այդ զարթիր ворթյակների շարքից, որտեղ մեր երիտասարդները ընդամենը պլակատներով առանց հայելելի ցույց էին տալիս ճանապարհներ փակելու հետևանքները կամ հպարտ լինելու աստվածային մեղքը, մենք ընդամենը փորձեցինք փոխել Նիկոլի թելադրած օրակարգը, փոխել նրա այսպես խաղի կանոնները, հայոյան կանեցքը եւ այլն, մենք փորձում ենք առանց որևէ մեկին վիրավորել կրկին ինչ որ ձև միասնական դարձնել մեր հասարակությունը եւ միասնական հասարակության պայքարը, որովհետեւ Նիկոլը ինքը ընդամենը մեկ հոգի է, ինքը վաղը չի լինի կամ լավ մի ամիս հետո չի լինի, ինչ որ մի ժամանակ հետո ինքը չի լինի, բայց ավելի վտանգավոր իր հետևից թողած են Նիկոլիզմը, որը ինքը շատ վատ բան է։ Տեսեք, ասենք ենթադրենք իմ հարևանը, ինքը պաշտպանում է սրան, ընդամենը մեկ բանից պայմանավորված, ինքը գիտի, որ ինքը լավ չի ապրելու, ինքը հասկանում է, որ իր հայրենիքի սահմանները փոքրացել են, մոդեցել են ընդուպ իր տանը, իր կյանքում ոչ մի բան չի փոխվելու, բայց ինքը չի ուզում Նիկոլը հեռանա, որովհետև ինքը չի սիրում աշխատել, ինքը չի ուզում գործել, բայց ինքը ուզում է Նիկոլը մնա, որովհետև ինքը մտածում է, որ Նիկոլի մնալու դեպքում ես էլ պետք է վատ ապրեմ։ Այսինքն կա այստեղ չուզողության մի հատ ֆակտոր, կամ ինչ որ մեկի իր նման մանկուց, չգիտեմ, հեծանիվ չի ունեցել կամ ինչ որ ընտանեկան խնդիր է ունեցել, այսպես ձևավորվել է վատ տրամադրություններով կամ ինչպես Գյումրում են սիրում ասել աբիժնիկ, հա, կներեք բարիս համար, այսինքն իր մոտ կա այդ խնդիրը։ Այ մենք հասարակության մեջ պետք է կարողանանք այդ մասային վերասնել, մենք հասարակության մեջ պետք է կարողանանք ռեալ երկխոսություն առաջացնել, որովհետև միայն այդ երկխոսության դեպքում մենք կարող ենք եւ Երևանում պայքարել, եւ Գյումրիում, եւ ամենակարևորը առաջնագծում։ Հակառակ դեպքում մենք դատապարտված ենք արդեն կործանվելու, դատապարտված ենք այսպես իսպար աշխարհի պատմության քարտեզի վրայից ճնջվելու, որը միանշանակ թույլ չենք տալու։ Ես էլի ուզում եմ դիմեմ հայոց ազգիս, ես ուզում եմ, որ բոլորը հասկանան ու չմոռանան մեր պատմությունը։ Իրականում ինչ որ դեպքեր կան, հաստատ դուք էլ տեսած կլինեք, որ ասում են մեր Վազգեն Սարգսյանը, հա, սպարաբետը գրավել է Շուշին, Շուշին մեր քաղաքը չի։ Ես ուզում եմ բոլորին ասել ու խնդրել, թող նորից պատմություն կարդան ու հասկանան, որ պետք չի ինչ որ մեկին պաշտպանելու համար մեր պատմությունը բնաջնջել։ Փորձեն ավելի շատ ինֆորմանալ ու փորձեն վերլուծել ամեն ինչ, վերլուծել։ Ու ես խնդրում եմ բոլորին, թող ոչ մի ղեկավարի անկախ ամեն ինչից ով կլինի, չաստվածացնել, որովհետև Աստված միակն է ու վերևում է ու բոլորից տեսնում է, ու Աստծո դատաստանը շատ մոտ է ու բոլորը պատասխան են տալու դրա համար, ընդհուպ միջև չասեմ ով։ Շնորհակալ եմ։ Մենք էլ ենք շնորհակալ։